hak ora vorsun Yesus pokun amen hak mer ter yev tkich Yesus Kristosin vor aisor as kiraki ora vakhi hajort kirakin vor meng aisor lesang vor mer kujern el yegparner el yerkumein anarak vortum masin koraz ochkhari masin koraz drami masin aisinkan aisor ait anaraki kirakin vori masin petke khoseng Թողած բոլորիս օրհնի եւ իրավողորմությունով մեզ իրաթակավորությանը արժանի զավակներ դարձնի ամեն։ Մենք տեսանք, որ առաջի կիրակին, որից հետո սկսվում էր մեծ պահքը, դա կոչվում էր բուն բարեկենդան, որտեղ նկարագրում էր թե Տեր Աստված ինչպես ստեղծեց ամբողջ տիեզերքը եւ մարդուն եւ դրեց այդ դրախտի մեջ, ինչպես մարդը երկրորդ կիրակի մեջ, որ կոչվում էր արտաքսման կիրակի, տեսանք, թե ինչպես մարդը մեղ գործեց, իր ընթացքը փոխեց, սկսեց Աստծուն հակառակ ընթացք գնալ, իր ճշնամուն լսեց, Սատանային լսեց, եւ այսպես գործեց այս բանը եւ գործեց իր նկարագրությունը, իր նմանությունը եւ պատկերը, որ ուներ Աստծո հետ, եւ ավելի շատ նմանվեց Սատանային, եւ այսօր մարդը ցավոք սրտի, թե մեզ նայելով, թե մեր շուրջը նայելով, թե նայելով, թե ինչպես է մարդը այս բնությունը ապականել, այս էկոլոգիան փչացրել, տեսնում ենք, որ սա դրանից է, որ մենք մեր ներսն ենք փչացրել եւ չենք կարողանում Սուրբ Հոգուս ղեկավարվել, կառավարվել եւ այն, ինչ որ Աստված տվել էր մարդուն, որպեսզի մարդը օգտագործի Աստծո փառքի համար, մարդը օգտագործում է իր համար եւ փչացնում է ամեն բան։ Ես շատ սիրում եմ հեռուստացույցով նայել ես եւ հիմա շատ այդպիսի հաղորդումներ կան, ցույց են տալի վայրի բնությունը, կենդանիներին բան եւ պատմում են եւ ուղղակի հրաշք է, ամեն մի կենդանի թռչուն լինի, ծովային ինչ-որ կենդանի լինի, գազան լինի, ուղղակի շշնելու բան է, թե Աստված ինչպես է ստեղծել եւ ես վերջերս նայում էի ծիծաղնակը ոնց է բնշինում, ամեն ցեղ չի վերցնում, ինչ-որ հատուկ սորտ կա դրանից ավերցնում եւ արդի այն ինչ աստիճանի բանը, ինչ ժամանակի մեջ պետք է տեղափոխի, որ կունենա, այսինքն խոնավությունն ա որոշում, արագությունը իրա թռիչքի, ինչ անկյունի տակ ձեփի հետ է, ինչ խառնի, փող բան խառնի եւ այսպես մի խոսքով մի հատ գործարանի նման մի հատ բան էր այն սարքելը։ Մեկ ուրիշ թռչունի ցույց տալի սա լավի ուրիշ մատերիալ ա օգտագործում եւ այլն, եւ ցավալին է նա, որ այս բաները ցույց են տալիս մանրամասն զարմանալի եւ ասում են բանը, էվալյուացիան այսպես ա արել, էվալյուացիան այնպես ա արել, իրանց ասացին հենց իրանք հակասում են, էվալյուացիան ոնց կարա այսպեսի բաներ անի, սրանք ինժեներական, մաթեմատիկական, երկրաչափական, չգիտեմ ինչական ճշգրտության բաներ են, որ մարդը այսօր չի կարող անի, մարդը էվալյուացիայի իրանց չակերտավոր ամենազարգացած էակն է, չէ՞ թթթենց մի հատ բան անի, այս հաշվարկ անի, չի կարող անի, ծա Աստված ու մեղուները բանը ցույց են տալիս, մարդը սովորում է բնությունից, ինչ որ Աստված դրել է, որպեսզի մարդը սովորի, բայց հիմա ինչ ուրիշ բան եմ ուզում ասեմ, եւ մարդը տեսնում են, որ եւ այնպես է, որ մարդը փչացրել է ամեն ինչ, եւ շատ-շատ տեսակներ ոչնչացել են, որովհետեւ մարդը խառնվել է, եւ մեկ-մեկ ցույց են տալիս տանկերները, որ նավթ են տեղափոխում, այսպես վառելիք են տեղափոխում, փայտել են ծովի մեջ, են լցել, մեկը ցույց են տալի այդ խեշ բանիկները մազութով պատված, այսպես կամ ուրիշ, այսպես կենթանիներ քայլում են, եւ մարդիկ գնում են մի կերպ քերեն լվան, որովհետեւ պետք է սատկեն։ Սա ոնց որ մեր դիմագիծը լինի, եւ տեսնում ենք, որ շատ բան, շատ կենթանիներ, շատ բնության այսպես բաները վերացել են, եւ շատերն էլ հիմա վերանում են, կարմիր գիրք են ստեղծել, ես ինչ են այլ, մարդը անխնա օգտագործում է, մարդը ոչնչացնում է ամեն ինչ, եւ մարդը չի բավարարվում կենթանական աշխարհով, ոչնչացնում է նաեւ ինքը իրան, իր նմանին, Աստծո նմանությամբ եւ պատկերով ստեղծված մարդուն, որ շատ ցավալի է։ Եվ այս պահքի շրջանը Աստված տվել է մեզ, որպեսզի մենք այսպես կանգ առնենք այն ուտելիքների, բաների վրա, որ շատ ժամանակ ենք ծախսում, մեր առօրյա գործերը այսպես որոշ դադարացնենք եւ մեր ժամանակը շատ ավելի կենտրոնացնենք հոգեվոր սննդի վրա, հոգեվոր զբաղմունքի վրա, եւ մենք որպես առաքելական Սուրբ Եկեղեցու հավատացյալներ պարտականությունն ենք իրոք մեր ժամանակը ավելի շատ տասնել այս պահքի օրի ժամանակ Աստուն նվիրելու, հոգևոր սնունդ ստանալու համար, եւ քարոզի վերջում ես ձեզ այսպես մի հատ առաջարկ կանեմ, եթե կընդունեք, որովհետեւ այսօր որ կարդում եմ այս նյութը, այսպես Աստված բաներ բացեց, բայց Աստված սրտիս մեջ ուրիշ բան ադրե, որ խոսանք, եւ քարոզի վերջում կասեմ, թե ինչ պետք է անենք, որպեսզի Աստված փառավորվի ձեր սրտերի մեջ։ Ահա
Այսօր ոչ կորած ոչխարի առակնա, կորած դրամի առակնա եւ կորած ворթու կամ անարակ ворթու առակնա, որի մասին մենք շատ անգամ էստեղ լսել ենք, շատ քարոզներ ենք լսել եւ դեռ պետք է լսենք եւ այսօր ուզում եմ այսպիսի մի տեսանկյուն մենք նայենք ոչխարի առակը որպես մեկ ընթացք, որ հովիվը տանում էր իր հոտին դեպի ինչ որ միտեղ, մենք այսպես հասկանում ենք այլաբանորեն, որ Տեր Հիսուս Քրիստոսը մեր հոգիների հովիվը մեզ տանում է դեպի հավիտենական իր այդ թագավորությունը ստեղծած, որսած դրամի առակը տեսնենք որպես արժեքներ, արժեքներ, որ թանկարժեք են Աստծո համար, թակամ եկեղեցու համար այդ կինը, որ կորցրեց եւ պետքա վերագտնվի այսպիսի արժեքը, եւ անառակ որդին, որ մեր ամբողջականությունը, որ մենք հեռացել էինք Աստծուց եւ Աստված միշտ պատրաստ է մեզ դիմավորելու, միշտ պատրաստ է միայն թե մենք մեղագանք եւ ապաշխարենք։ Ուրեմն սկսենք կարդալ ու խոսենք սրա մասին։ Հոգասի ավետարանի 15-րդ գլուխն է այսօր եկեղեցին առաջարկում, որ մենք ներծենք հարկորը որդուն Սուրբ Հոգուն։ Շատ մաքսավորներ եւ մեղավորներ գալիս էին Հիսուսի մոտ նրան լսելու։ Հարիսեցիներն ու դպիրները տրտընջում էին ու ասում. «Այս մարդը ընդունում է մեղավորներին ու նրանց հետ հաց ուտում»։ Եվ նա այս առակն ասեց նրանց. «Թեզանից ով է այն մարդը, որ 100 ոչխար ունենա, եւ եթե դրանցից մեկը կորցնի, չի թողնի 99-ին անապատում եւ գնա այն կորածի ետևից, մինչեւ որ գտնի նրան, եւ երբ գտնի, ուրախացած կդնի իր ուսերին եւ տուն գալով կկանչի բարեկամներին ու հարևաններին եւ նրանց կասի. ուրախացեք ինձ հետ, քանի որ իմ կորած ոչխարը գտա»։ Ասում եմ ձեզ, թե այսպիսի ուրախությունը, ուրախություն պիտի լինի երկնքում մեկ մեղավորի ապաշխարության համար, քան 99 արդարների համար, որոնց ապաշխարություն պետք չէ։ Շատ մեղավորներ եւ մաքսավորներ գալիս էին Հիսուսի մոտ նրան լսելու։ Բա որտեղից էին առաջացել այս մեղավոր մարդիկ, որոնք գալիս էին Հիսուսին լսելու։ Չէ՞ որ Աստված մարդուն անմեղ էր ստեղծել, կատարյալ էր ստեղծել։ Ո՞նց եղավ, որ Հիսուսը, այսինքն Աստված, երբ որ եկավ երկիր, սաղ մեղավոր էին գալիս էին իրան լսելու։ Մի հատ պատմություն հիշեցի, պատմեմ եւ շարունակենք։ Ասում են, որ Սոկրատը, փիլիսոփա Սոկրատը շատ հայտնի, մի օր քաղաքով քայլում է եւ իրան հանդիպակաց գալիս է մեկը, որը իրան չէր սիրում, Սոկրատին չէր սիրում եւ Սմարթը հարբած է լինում։ Երբ որ տեսնում է Սոկրատին, ոգևորվում է, գալիս է սկսում է ծեծել եւ հիմնականում դեմքին է խփում, Սոկրատն էլ կանգնում է, ի՞նչ անում։ Այս մարդը խփում է, խփում է անընդհատ, խփում է, այն աշխարհում ես լրիվ այլանդակում, արմունը վայրան։ Այս փիլիսոփա Սոկրատին սա ձայն չի բանանում, վերջը մարդիկ դե հավաքվում են, այս մարդուն մի կողմ են տանում եւ այլն։ Ինչ անում Սոկրատը։ Հիմա որ մեկը մի բան է սարքում, ու մենք գնում ենք գրածա, չէ՞, Made in USA, այսինք Ամերիկայում է պատրաստված, կամ մարդը նկար է նկարում, տակը ինչ որ ստորագրություն է դրվում, չէ՞, այսինքն կողմից է, այսինքն պատրաստված, այս ինչն է պատրաստված։ Սոկրատ այդ մարդու անունը գրում է, գրում է պատրաստ, այս մարդու կողմից է արված, այդ եւ կախում է իր վզին ու մանական։ Այսինքն այդ այլանդակությունը այդ մարդն է ստեղծել, էլի։ Ասամեց, այսպես դաժան բանա մուրա հանում, այսպես ասած, այս մարդուց առանց հարվածելու, առանց բանը, այսինքն ինքը նորմալ դեմքով մարդ է, այս մարդին այլանդակել է, այսպես այլասերել է, բանա այդպես ասում է, ցուցանակով ման էր գալի, մինչև դեմքը դզվա, որ ամբողջ աթենքը կարդում էր, պատրաստված է, այսինչի կողմից, կամ այսինչի գործնա, չգիտեմ ոնց հունարենց ասենք, հետաքրքիր է, չէ, այհան մենք հիմա պետք է տեսնենք Աստված նորմալ մեզ դեմք էր տվել, նորմալ բան էր տվել, նորմալ հոգեր, հիմա ինչի ասենց այլանդակվել, ով է մեր թշնամին, ով այլանդակեց, ինչի կողմից է պատրաստված մեր ներսը կամ մեր դուրսը, մենք սրա մասին պիտի մտածենք։ Եվ ահա այսպես ուրեմն մաքսավորներ ու մեղավորներ էին առաջացել, որոնք պատրաստված էին սատանայի հետ համագործակցող, ուրեմն մարդկանց կողմից, մեր թշնամին, ուրեմն եկել էր եւ մեզ ծեծել էր, հարվածել էր, եւ մենք այսպես վիճակի մեջ էինք, բայց Աստված ողորմություն արեց եւ ուրեմն առաջնորդում է մեզ։ Ահա մեր հոգիների, ինչպես այդ հովիվը գնում էր եւ տեսնում ենք, որ բացատրելու համար այս մարդկանց, որոնք մեղադրում էին Հիսուսին, թե ինչի՞ մեղավորներին բանի տեղ դնում, ինչի՞ մաքսավորներին ուզում որ փրկվեն, բացատրում է, որ նայեք, ոչխարների հոտը երբ որ գնում է, հովիվը նրանց առաջից է գնում, այսպես ընդհանրապես Իսրայելում, այս մերձավոր արևելքում հովիվները առաջից են գնում,
ոչխարները հետևից, երբ որ մենք ոչխարի հոտ ենք լսում, մենք ենք վերսայրն ենք հիշում, որ հռհա քշելով գնում էին իրանց հետ, բայց այսպես չի, արևելքում էր մերձավոր արևելքում, հովիվը գնում էր առջևից, ոչխարները հետևից, այսինքն Հիսուսը, որ պատմում է այս առակը, մարդիկ անմիջապես այս պատկերն է իրանց մեջ գալիս, որ հովիվը գնում է առջևից, ոչխարները հետևից, ո՞նց ա եղել, որ այս ոչխարը կորեց, եւ ի՞նչ ոչխար էր սա, միգուցե հետևի ոչխարներ, նենց եմ սիրում ես բանը, ոչխարի առակը, որ այսպես քարոզում են մեր եղբայրները, քարոզիչները, եւ ասում են ոչխարը աչու ձախեր նայում, մտածում են այնտեղ ավելի լավ կոտ կա, բան միշտ է շատ հաճելի այն ծավալից այս մեկնությունը, եւ այսօր նույն բանը հիմա ես ձեզ եմ ասել, իրոք միգուցե այդ ոչխարի հետևից գնացող ոչխարը ինքը մի բան պետք է աներ, առաջնորդին նայեր կամ իր առջևից գնացող ոչխարին նայեր եւ գնա աչու ձախը նայում, այնտեղ ավելի լավ կոտ կա, այնտեղ ջուրը ոնց որ թե ավելի սառնա, բան այսպես եւ այսպես մտքերը ընկած եկել հոգ կորում ած, իսկ կորած ոչխարը ինչ պիտի լինի, գայլը պիտի գա ուտի կամ մի հատ ուրիշ գազան պիտի բան, սրանց բոլորի վերջը միշտ այսպես է, այս կորած ոչխարների, որոնք թողում են իրանց առաջնորդին եւ գնում են մեկ կողմ, մեր հոգիներն էլ ասենց, մենք մեր հոգիների հովին թողած մտածում ենք այստեղ ավելի հետաքրքիր, այս ինչ փիլիսոփայությունը ավելի կարևոր է, այն ինչ ավելի լավ է, մեկ երկու երեք սենց աչքի ծայրով նայում ենք Հիսուսին, բայց ավելի են կողմ ենք նայում, մի քիչ ենք նայում Հիսուսին, մեկը նայում ենք Հիսուս չկա, ոնց որ այդ ոչխարը նայում էր այդ ոտի առաջնորդը, այդ չկա, ինչ պետք է անի, ոչխարը պետք է առաջնորդ ունենա, որ քանի գնում է այս կողմ, գնում է այն կողմ, վերջը մինչև գայլը գալիս է եւ ուտում է, այս վերջերս ասել են հերոսացույցով ցույց են տալի, մի հատ ոչխար չեմ հիշում, Շոտլանդիայում էր, որտեղ էլ լավ չեմ հիշում, որը կորել էր ոտից մի քան 15 տարի անց, 6 տարի մեկ էլ այդ գտել էին այդ ոչխարին, այնքան մեծ ունեմ, սա հրաշքի նման էին պատմում, այսինքն սա բացառություն է, որը ապացուցում է, սա ասես բան չի լինում, էլի դա հրաշք էր, այնքան բուրդ էր աճել, ասում եմ գայլերը եկել էին կծել էին բան, չէին կարացել բռնեին, բրդի ատամները մտել էր բրդի մեջ, եւ էսի անթակ ցույց էին տալիս, դեռ հիմա մի հատ ոչխար որ կորելա, սա հերոստացույցով ցույց տալու բանն է, ոչխարը կորելա էլի, օրական նշան ոչխարը կորելա, այսինքն սա հրաշք էր, սա չլնող բան էր, դրա համար էին ցույց տալիս, որ հասկանանք, որ իրոք սա աներևակայելի բան էլի, ոչխարը որ կորավ դառնում է գայլի բաժին կամ ինչ որ գազանի բաժին, այս մեկը եսին ոնց հրաշքով փրկվել էր, բրդը աճել էր, շատ էր աճել եւ ուրեմն գայլերը եկել էին կծել էին բան, չէին կարողացել մտնել, այտենց վերջը գտել էին, հովիվները գտել էին, նկարել էին, ցույց էին տալիս, շատ հետաքրքիր, ուրեմն այսպես ոչխարը, եւ ասում եմ, սա բացառություն էր, որը ապացուցում է այս, ուրեմն օրինաչափությունը, այս օրենքը որ կատարվում է, իսկ եթե մտածենք, իսկ եթե առաջի գծի ոչխարներից էր հանկարծ կամ մեջտեղի, սրանք ոնց կկորեին, շատ հետաքրքիր է, որ մենք տեսնենք մեր ընթացքը ուր է գնում, մենք որ գնում ենք այս ընթացքով դեպի երկնքի արքայություն, Հիսուսը որ մեզ առաջնորդում է դեպի երկնքի արքայություն, մենք ում ենք նայում, եթե նայում ենք հովիվին, Հիսուսին, մենք կգնանք ճիշտ ուղությամբ, եթե սկսենք նայել մեր կողքիններին, մեջտեղինը նայում է դիմացինին, գնում է առաջ, այսինքն մեր դիմացինից ովքեր են եղել, մեր Գրիգոր Լուսավորիչը, մեր սրբերը, որոնց մենք նայում ենք, որոնք հավատարիմ իրանց ընթացք ավարտեցին, ոնց որ Սուրբ Պողոս Առաքյալ ասում է, ես հավատարմորեն ծառայեցի, իմ ընթացք ավարտեցի, ինձ մնում ամենակ պսակ, հա երկնքի, իսկ եթե ֆրանկ նայեն մեր կողքիններին, նայում անայիտին, ասում Վարդան ջան, դու անայիտից լավ հավատացյալ ես, նայում եմ Արամին, ասում Վարդան, դու Արամից ոնց որ թե լավ հավատացյալ ես, սենց տեսքով մենք ով ենք նայում, Հիսուսին չեմ նայում, մեկը տնում կորա, տեսքով մենք ով նայելով, եւ առաջի ամենաառաջի ոչխարը կարա հետ նայելով, դեպի հետ նայելով դառնա վերջինը եւ այսպես կորի, շատ կարեւոր է թե մենք ում ենք նայում եւ ում հետ ենք մեզ համեմատում, իհարկե ցանկացած մարդ, ցանկացած մեկ մարդ, յուրաքանչյուր մեկը այն մյուսի հետ համեմատած ինչ որ լավ բաներ ունի, այսպես Աստված հատուկ նենց արել, որ ինչ որ բաներ Արամ ունենա, որ ես չունենամ, ինչ որ բաներ ես ունենա, որ Անայտը չունենա, սա այսպես է, Աստված հատուկ նենց արել, որ մենք մեկս մյուսի կարիք ունենանք, ոչ թե հպարտանանք մեր լավերը նայենք իրանց թերությունները, եւ երբ որ մենք սխալ տեսանկյունից ենք նայում, մենք մեր ընթացքը կանգնեցնում ենք, մենք մտածում ենք մենք հասանք, մենք մտածում ենք մենք ուրեմն բան եղանք, արդեն վերջացին մեր ընթացքը եւ էլ սրբանալու տեղ չունենք, էլ կատարելագործելու տեղ չունենք, որտեղ սկսում համատել իմ հավատակից եղբայր քույրերի հետ, տվյալ առակում ասենք ոչխարների հետ, ես ինքս ոչխար լինելով համեմատում եմ եւ տեսնում եմ, որ ես լավ ոչխար եմ, մյուսները վատն են, եւ այսպես կորում եմ, գնում եմ դառնում եմ գայլի բաժին, ուրեմն շատ կարեւոր է այս ընթացքի մեջ, ես հա հիմնական միտքը, որ ուզում եմ ասեմ, շատ կարեւոր է այս ընթացքի մեջ, որպեսզի մենք ուրեմն հետևենք Քրիստոսին, հետևենք մեր հոգիների հովիվին, որովհետև եթե չհետևենք, ի՞նչ է հորինում մարդը,
Մարդը ասեցի քարոզի սկզբից, ընդհանրապես վնասում է եւ փչացնում է ամեն բան։ Իսկ մեր Տեր Աստվածը կարա նույնիսկ եթե մենք հետին ոչխար ենք, եթե մենք շատ մեղավոր մեկնենք, եթե մենք մաքսավոր ենք, այս աստիճանի մեղավորներ ենք, Հիսուսը կարող է մեզ առաջնորդի դեպի հավիտենական կանք սրբելով մեզ, մաքրելով մեզ։ Ձերջերս Լուսինե քույրը մի հատ քրիստոնյայի մասին բաներ ասեց, ինձ գտա այդ մարդու գիրքը կարդացին, այնց հետաքրքիր օրինակ է բերում, ասում է մարդու գործը եւ Աստծո գործը, ասում է Աստված թրիկից, գոմախպից բան վերցնում ենք, չէ՞, նստում ենք ծառի տակ, այդ դրանից բան ասարկում, ընտիր, ասենք նարինջա սարկում, խնձոր ասարկում, բան, մարդը ինչ անում, դրանք ուտում է եւ գոմախ ասարկում։ Ուրեմն տեսնում ենք, որ այսպես Աստված կարա նույնիսկ մեր գոմախպից, այսպես գոմախպից անասուն է գողացրած վեր լավ բան սարքի, բայց մարդը կարող է լավագույն բաները վերցնել եւ ախր սարքի։ Սա ուրեմն մենք պետքա մենք մեր վրա հույսներս չդնենք, մեր խելքի վրա, մեր արածը, մեր արդյունքը ընդհանրապես այսպես է լինում, ցավոք սարքի։ Շատ լավ, ուրեմն պայմանավորվեցինք, որ մեր իմացածը վերա հաստատեցինք մեր մտքերի մեջ, որ մեր առաջնորդը Հիսուսն է, չէ՞, եւ այն սրբերը, որոնք մեզանից առաջ գնացել են, եւ մենք նայում ենք իրանց, նայում ենք Հիսուսին առաջի հերթին իհարկե, հետո նայում ենք այդ մեր հայրերին, մեր ավագ եղբայրներին, որոնք սրբությամբ են ապրում, եւ մենք համատում ենք մեզ իրանց հետ, որպեսզի հանգարց ուրեմն չշշկրվենք եւ ուրեմն չկորենք։ Տեսնում ենք, որ Հիսուսը, սա էլ ասեմ եւ ասենք կորած դրա մեջ, տեսնում ենք, որ Հիսուսը, երբ որ ոչխարին այս հովին որ գնաց եւ ոչխարին գտավ, ի՞նչ արավ, ասում ուրախացավ, չէ՞, ինչ կարևոր է, որ Աստված ուրախանում է, երբ որ մեկ մեղավոր ապաշխարում է, Աստվածն է ուրախանում, երկնքում եղած հրեշտակները, երկինք մտած սրբերը շատ-շատ են ուրախանում, եւ մենք պետք է բարեխոսություն խնդրենք, իրամոր բարեխոսություն առաջ հերթին, որտեղ մենք իրա զավակներն ենք նաեւ, մնացած սրբերի, որոնք ուրախանում են, երբ որ մեկ ապաշխարում է, անդադ խնդրենք, որտեղ մեր ուժերը չի երիկում, այս ոչխարը, որ հեղացել էր Աստծուց, հյուծվել էր հովիվից, հյուծվել էր այդ լավ խոտերը, մոտերը կերել են, հետո պրծել էր, չէ՞ դրանք, բայց ի՞նչ պատյան էր, գնացել ուրիշ, ուրեմն բաների մեջ շուծվել էր, հոգնել էր, միգուցե վիրավորվել էր անասուններից, ուրիշ անասուններից, եւ ահա ինքը լույս չուներ, որ հովիվը գնար ասել արի իմ հետևից, վերցնում դնում աուսերին, որովհետեւ արդեն տկար, հյուծված, այսպես միանգամից փոխվենք, ասենք մենք մեր հոգիները մեղքերի մեջ, այսպես բաների մեջ քայքայված, Աստված վերցնում է եւ այսպես որ նման այո գրքի մեջ դնում է իր ուսերին եւ բերում խառնում է ուրեմն հոգի մեջ եւ ոչ միայն ինքն է ուրախանում, այլև կանչում է իր հարևաններին, իր բարեկամներին, ասում է իմ կորած ոչխարին գտա։ Այն 99-ն էլ էին կարևոր իհարկե։ Այդ 99-ից ցանկացած մեկն էլ որ կորեր, նույն բանն էլ անելու հովիվ, այնպես չի որ նրանց բանի տեղ չէր դնում։ Նրանք իրաց պահպանությամբ իրաց այս բանի մեջ էին հասակոչում ցանկապատ։ Այո, ցանկապատի հետևում եւ շները մնացած հովիվները պահում են։ Բայց այս մեկը, որ կորել էր, Աստված գտավ հովիվը, գտավ եւ բերեց խառնեց հոգին, փառք Աստծո այս բանի համար։ Մենք պետքա շատ աղոթենք մեր եղբայրների, մեր քույրերի, մեր բարեկամների, մեր ազգի համար, որովհետեւ շատ կորած ոչխարներ կան, շատ շատ են ավելի քան թե գտնվածները։ Աստված հոգս առնի, մենք էլ պետք է այդ հոգս առնենք, Աստված մտածում է այդ մարդ այդ կորած հոգիների մասին, մենք էլ պետք է մտածենք եւ աղոթենք, որպեսզի Տեր Աստվածը գտնի այս հյուծված վիճակը, այս մեղքերից քայքայված այսպես բան վիճակը փոխվի մեր ազգի, մեր եկեղեցու եւ մնացած։ Շատ լավ, շարունակենք, ուրեմն կարդալով Սուրբ Ավետարանը, կարդանք կորած դրամի առակը։ Կամ ով է այն կինը, որ 10 արծաթյա դրամ ունենա եւ կորցնի դրանցից մեկը, ճրակ չի վառ եւ տունը ավլելով ջանասիրաբար քնդրի մինչեւ գտնի, եւ երբ գտնի, կկանչի բարեկամներին ու հարևաններին եւ կասի. ուրախացեք ինձ հետ, որովհետեւ կորցրած դրամս գտա, ասում եմ ձեզ, այսպես էլ Աստծո հրեշտակների առջեւ ուրախություն կլինի մեկ մեղավորի համար, որ ապաշխարում է։ Ո՞վ է այդ կինը, որ 10 դրամ ունենա եւ կորցնի։ Առաջին բանը ոչխարի առակը, ուզեցանք այսօր ավելի շատ նայենք այսպես դեպի ընթացք, հա՞, մեր ընթացքը դեպի արքայություն։ Այս երկրորդը, ուզում եմ այսօր ավելի մեր կենտրոնացնենք մեր միտքը որպես արժեքներ,
ինչ արժեքներ մենք ունենք, այս դրամը արժեք էր, չէ՞, որ կինը կորցրեց։ Ինչպիսի արժեքներ մենք ունենք, որտեղից են մեր արժեքները, շատ տարբեր տեղերից։ Մենք կարող ենք աշխարհային ինչ-որ արժեքներ ունենանք, արժեքներ ունենանք, որոնք շատ կարևոր են այս աշխարհի մեջ, բայց երկրորդական են կամ ընդհանրապես կարևորություն չունեն հավիտենական կյանքի մեջ։ Մենք կարող ենք արժեքներ ունենալ, որոնց մենք կարևորություն չենք տալիս այս աշխարհի մեջ, բայց իրականում այդ արժեքը շատ կարևոր է ուրեմն հավիտենականության մեջ։ Շատ պարզ օրինակ ասենք ձեզ, օրինակ ազնվությունը։ Այսօր գոնե մեր երկրում այս արժեք, սա արժեք չի։ Մի անգամ ես խոսում էի մեկ մարդու հետ, որը մեծ էսպես բան ունի, բիզնես ունի, և ասում էի, ձեզ պետք չեն ազնիվ մարդիկ, ճիշտ ասած, նվաղ շատ երիտասարդ էի, մտածում էի մեր եղբայրներից քույրերից տեղավոր են, ծանոթեր են ինձ, պարզած պետք չի, իրաց չի հետաքրքրում հետի, բայց դա մեծ արժեքա չէ, որ մարդը կոմոտ աշխատի չգողանա, ազնիվ լինի, բան։ Եվ հետո իրանք էլ չեն հավատում, որ դեզ մարդիկ կան, անկեղծ ասած, ես էլ կա, որ մի քիչ շատ ես խոսում, տեսնում ես, որ մարդիկ դառը փորձում են ցավոք սրտի։ Այո։ Եվ հետո էլի մեկ ուրիշ հետ էլ զրուցում էի, ես մեր որ մեկ ճամբարներ ենք անում, բան ենք անում, ասում էի, հնարավոր է դուք մեզ այս ապրանքը տաք, այն ապրանքը տաք, բան, Ամերիկանում լսել էի, որ սենց բաներ կա արտասահմանում, որ ինչ-որ բարեգործական բաներ են անում, նալոգները կրճատում են, բան, այնպես սիստեմ են ստեղծել, որ մարդուն ձեռ է տալիս բարեգործությունը։ Չէ, ասես, ստեղ տենց բաներ չկա, ուզում ես տամ, ուզում եմ չտամ, կապ չունի, տենց բաներ չկա, իրանք տակի տակ նալոգ չեն մուծում, պահում են, և այլն, իրանց այսքան ձեռ չի տալիս, որ… Այսքան արժեքներ կան, որոնք ստեղ արժեքավոր չեն, բայց Աստված շատ արժեքավոր, օրինակ այդ ազնվությունը, մաքրությունը, հա, սրտի, և այլը, և այլը, բայց արժեքներ կան, որ շատ, օրինակ մեր ազգը արժեքավորում է, որոնք Աստված դրանց այդպիսի արժեքների ձզվում է, սրանք կեղծ արժեքները, օրինակ այսպես ասած շուստրիությունը մեր, կամ խափությունները, և այլը, և այլը, մեր ազգը այսօր ցավոք սրտի, մեր ազգի արժեքը, հիմնական արժեքը, գողականությունն է, գողական ենք, այս վերջերս լսեցինք, չէ՞, որ հայերը գնացել են ստեղից, որպեսզի Թուրքիայի հային սպանեն ու թալանեն, և 11 հոգի են գնացել, 9 հոգի կին են, ինչ են ասես, խայտառակ եղա ես լսեցի, ես ինքս տանս մեջ նստած խայտառակ եղա, այս ա մեր արժեքը, և ողական չէ դրանց, այն մարդը, որը աշխատում այդ ծերերի մոտ և փող է ստանում, ստեղ գործ չի գտե բան, գնացել է Թուրքիա, միանդ հայի մոտ, հայ են, տեսնեն հայա, մեղկացել են, կանչել են մոտը, աշխատել է, զանգի ասել է, լավ հարուստ են, եկեք սրանց թալանենք, այդ որպես շնորհակալություն, սա էլ արժեք, հան շնորհակալությունը, որ հայերը ունեն, ցավոք սրտի, բայց թող Աստված ողորմի, մենք էլ, գիտեք, մենք սա լսում ենք, բան ենք, ուրում շոկի մեջ ենք ապրում, բայց շատ հաճախ նույնը մենք ենք անում, օրինակ ես ինձ շատ եմ բռնցել հան շնորհակալության արժեքի վրա, որպես հավատացել եմ ասում, ոչ թե որպես, և այսպիսի բաներ կա։ Ուրեմն արժեքները շատ կարևոր են, և մենք ինչպիսի արժեքներով ենք ապրում շատ կարևոր են, և ինչպիսի գաղափարներ ունենք, մեր արժեքները, մեր գաղափարները ձևավորվում են, չէ՞, ուղեղի մասին չի խոսք, այլ մտքի մասին է խոսքը, ինչպիսի մտքեր ունենք մենք, ինչպիսի գաղափարներ ունենք, ինչն է մեզ համար կարևոր, և եթե մենք այս արժեքները, և շատ կարևոր է, որ 10-10 բան անում, որտև սա բարեականության, այսպես ասած Աստծո տված օրենքի առանցքն է, հիմնակարն է, հիմնական բանն է, 10 պատվիրաններ, չէ՞, և եթե մեկը կորցնում ենք, մենք ամբողջ բան արվում, իմաստը կորցնում է, եթե մենք օրենքից, ասմա, եթե մեկ բան չկատարես, ամբողջ օրենքին պարտական ես, հիմնական օրենքը սա 10 պատվիրաններն են, որ Աստված տվել էր ուրեմն իր ժողովրդին և նայում ես, և այս կինը կարող ենք հասկանալ որպես եկեղեցի, որը պետք է պահպանի այս արժեքը, այն արժեքները, որ Աստված տվել է ժողովրդին, եկեղեցին է բերում, եկեղեցին է փոխանցում, մենք որտեղից գիտենք, այս լավ է, այնի հատ է, որտից մեզ Աստված աշունչը, ահա, եկեղեց մեկ արժեք է, որտեղից գիտենք, որ աղոթել է լավ բանը, այս բոլոր բաները արժեքներ են, որ եկեղեցին իր մեջ պահում է և փոխանցում է, և եթե եկեղեցին հավատացելը կործնում է այս արժեքներից ինչ-որ մեկը, եկեղեցին պետք է ջանք անի, պետք է փնտրի, որպեսզի այս արժեքները վերականգնվի, ցավոք սրտի եկեղեցու մեջ էլ շատ արժեքներ կորում են, այս վերջերս ցույց տվեցին, մեծ մարդկանցից պետք է խոսեմ, բայց դա հիմա ինչ արած, սա այդ մարդիկ ներկայացնում են եկեղեցիները, ցույց տվեցին Հռոմի պապի և ուղափար եկեղեցու բանի հանդիպումը, շատ լավ է, պարկ ասում, ենց եմ ուրախացել, բայց ինչ էր ասում, ասում 1000 տարի առաջ են մեկ
այդ մակարդակով։ Ասա, ասա հայտարարություն է քրիստոնյաների համար։ Ինչ վկայություն է տալիս եկեղեցին, երկու հսկայական եկեղեցին, նովապար եկեղեցին, կաթոլիկ եկեղեցին, մեկ 1000 տարի առաջ են այսպեսի մակարդակով հանդիպել, մեկ էլ 1000 տարի հետո, ուրեմն 1000 տարի պահանջվեց, որպեսզի այս արժեքը վերականգնեն, եղբայրական շփումը, սերը, հա, իրար չապատվելը, իրար չհավիրելը, 1000 տարի է պետք քրիստոնյաների համար, աստուն այո։ Ահա, այսպես փորձնում է եկեղեցին արժեքները, եւ լավ է, որ հիմա գտնվում է։ Լսեցի, որ այս հռոմի պապը սեպտեմբերին գալու է Հայաստան, փառք Աստծո, կողա մեր կաթողիկոսի հետ հանդիպեն, բանանեն, սրանք արժեքներ են, պետքա վերականգնել, սա վկայություն է, որ մենք տալիս ենք աշխարհին, մարդիկ, աշխարհի մարդիկ նայում են, արդյոք մենք սիրում ենք իրար, արդյոք մենք հարգում ենք իրար, արդյոք մենք անպատվում ենք իրար, ինչ ենք անում որպես քրիստոնյաներ, եւ այսպես ուրեմն արժեքների վերականգնելը շատ կարեւոր է, եւ խավարում է մարդկանց մտքերը, ես վերջերս կարծում եմ մի բան, ինչ որ մեկ ինչ որ բան էր դրել Facebook-ում, բացեցի ուղափառ ինչ որ սայթ էր, կարծում եմ եւ գրածա, որ Էկումենիկ ժողով է եղել, այսինքն տարբեր եկեղեցիներից, ինչ որ հետ օրը բան են արել, որ Ռուսաստանի տարբեր անկյուններում այսպես բոլոր հավատացյալները, բողոքական, կաթոլիկ, ուղափառ հավաքվեն աղոթքանեն, ասի կարդա մեթոդվածը, կարծում եմ մեկ էլ սկզբից այնպես ոնց որ նորմալ հոդված էր, հետո տեսա, որ այս գրողը թույն է շնչում, այսպես ասած, այս հանդիպումների համար, գրել է, ուրեմն մոնոֆիզիտներ էին նրան հավաքել, դա մենք ենք չակերտավոր, էլի, այսինքն որ մենք իբր թե հայերը չեն հավատում, որ Հիսուսը բան ա եղել, մարդ ա եղել, իբր թե հայերը հավատում են մենակ, որ Աստված ա, մեկ բնություն, մոնոֆիզիտ, բայց էսի ոչինչ, էսի մի հատ մոնոֆիզիտ էր գրած, հետո ուրեմն գրած այս ինչ քանան, այն ինչ սարկավակ աղոտ քարեցին բան, ու մեկ էլ ուշադիր նայեմ, տեսնեմ այդ սարկավակ քանը չակերտների մեջ ա վերցրած, ու մեր գրողը, ինչ որ ժուռնալիստ ա, եսի մինչ սուպեր պրավաստավնի, քանի որ այս մարդը կաթոլիկ ա, իր քանը չակերտների մեջ չա վերցրած, այսինքն այդ քանը չէ իր համար, այն մեկը որ բան, ու սենց ես կարծում եմ, ասում եմ, այո, սուպեր Աստված, ուրեմն կատաղել է, ինչա կատաղել, որտեղ իրան թվում է, թե ինքը պրավաստավն է, բայց ինքը իրան սատանան է ղեկավարում, ուրեմն եպիսկոպոսներին չակերտների մեջ ա վերցնում, այդ բողոքական ինչ որ եսի պաստորներին չակերտների մեջ ա վերցնում, այսինքն այդ ինքը գրել էր այդ իրադարձության մասին, բայց ասենց տեսանկյունից իբր թե դա չարի բաներն է, բայց ինքը չարի ուրեմն արժեքները իր սրտի մեջ ունենալով չգիտեր, որ չարից է կառավարվում, մտածում էր այդ քրիստոնյա եղբայր քույրերը, որ հանդիպել աղոթքին, այս հա սատանայությունը, ամեն մարդ միտք ունի, ինչի՞ց այս մտքերը, որտեղից է գալիս այս բաները, մեր մտքի խավարից, դրա համար է եկեղեցին լույս վառում, չէ, որովհետև մեր այս մտքերը, այդ արժեքները, իսկական արժեքները փոշու մեջ են թավալված, եկեղեցին լույս է վառում, որպեսզի մեր միտքը պայծառանա, մեր լույսը պայծառ, մեր այսպես կուրությունը ասնի, ոնց պետի ուրեմն վառվի այս լույսը, ոնց պետք է այս խավարը ասնի, ահա այսօրվա օրը ասում են անառակ որդու բան, չէ, առակ անառակ նշանակում առակ չհասկացող, դրա համար մեկ երկու առակացից մեկ երկու բան եմ ուզում կարդալ, որ մենք էլ անառակ չլինենք, օրինակ առակաց 3:5-ը այսպես է ասում, քո ամբողջ սրտով տիրոջը վստահիր ու մի հենվիր քո հասկացողության վրա, մարդիկ շատ հաճախ Աստծուն չեն վստահում, մենք հավատացյալներ ենք, հենվում են մեր խելքի վրա, մեր հասկացողությունները, եւ խավարում են մեր միտքը, խավարման մի ձև եմ ձեզ ասում, որ շատ հաճախ մենք չենք վստահում Աստծուն, մենք ասում ենք, որ սենց անենք, սենց կլինի, սենց են կլինի, մեր լոգիկայի վրա ենք հիմնվում, մեր այսպես փորձառության վրա ենք հիմնվում, ուրիշների փորձառության վրա ենք հիմնվում, եւ տեսնում ենք, որ մեր միտքը խավարում է, հենց խավարել Սատանան անմիջապես խավարի իշխանն է, անմիջապես կարողանում է մեզ օգտագործել իր չար նպատակների համար, եւ շատ վտանգավոր են մութ այսպես խավար հավատացյալները, գիտեք ինչի, որտեղ Սատանան ոչ մի բան չի կարող անել եկեղեցում, ներսից է անում, ներսի մարդիկ են անում, ոնց որ Համլետ եղբայրը պատմել էր այդ Նապոլեոնի պատմությունը, որ եկեղեցին ուզում է ոչնչացնի, այդ եպիսկոպոսը գալի ասում է, այդ տղա 2000 տարի ոչնչացնում ենք, ներսից չկայացան, քանդենք, դրսից ոչ մի քանդես, դրսից հնարավոր չի, եկեղեց հնարավոր չի, Հիսուս ասում է, ես եկեղեցի եմ կառուցելու, դժոխքի դռները նույնիսկ չեն կարողանալու հաղթել, բայց ներսից մենք քայքայում ենք, ներսից սա այս խավար հավատացյալներն են, որոնք մտածում են, որ իրանք արդեն հասել են, իրանք գիտեն, իրանք արժեքները ավելի ճիշտ է, քան թե եկեղեցին ուրեմն բան անում, երկու հատված եմ կարդանք առակած գրքից, եւ ոնցորդ է ժամանակը
թույլ չի տալիս անհրաժեշտության մասին խոսել, բայց դուք կարդաք այդ, խնդրում եմ անպայման կարդացեք այդ անհրաժեշտ առաքն, որպեսզի ամբողջանա այս մեր այսօրվա նյութը։ Սա հենց անհրաժեշտության վերաբերում, տեսեք, առաքած 2021-ը այսպես ասում, այն ժառանգությունը, որ սկզբից շտապով է ձեռքբերվում, վերջում չի օրհնվում։ Ուրեմն սա ուղղակի կարդացի 2021, կարդակ եւ անհրաժեշտ որդու առաքը, որ կարդակ, հենց սա է։ Այն ժառանգությունը, որ սկզբից շտապով է ձեռքբերվում, վերջում չի օրհնվում, ինչ որ ժառանգությունը վերցրեց եւ չօրհնվեց, կործանեց այս բանը։ Եվ 2027-ն էլ կարդակ, մարդու հոգին տիրոջ ճրակն է, քննում է սրտի բոլոր խորքերը։ Այսինքն, որպեսզի մենք ճրակ ունենանք, մարդու հոգին է պետք, որպեսզի վերակենդանանա, որպեսզի լուսավորվի։ Եվ սա շատ կարևոր է, եւ մենք հավատացաններս լուրջ գործ ունենք սրա համար։ Երկու պատմություն պատմեմ, 5 րոպե դեռ ունենք իմ կարդացած բաներից, որպեսզի, ինչպես ասացի, մեր առաջնորդին մենք ճանաչենք։ Երեք յուրեղ Երուսաղեմցու եւ յուրեղ Ալեքսանդրացու տոններ նշում եկեղեցին։ Ահա յուրեղ Ալեքսանդրացուց մի պատմություն պատմեմ, հետո մեկ ուրիշ սրտից մեկ պատմություն կպատմեմ։ Ասում են, որ եգիպտական հանապատում մի ծեր վանական է լինում, որը շատ միայն կարգի այսպես սրբակենցաղ կյանք ավարում, որ բոլոր շրջաններից գալիս են ծրագրում։ Կյանքի վերջում այս մարդը ինչ որ տարիներ վարդապետություն է ձեռք բերում, շարունակելով ճգնել, շարունակելով սուրբ կյանք ապրել, սկսում է ասել, որ Հիսուսն ու Մելքիսեդեկը նույն մարդիկ են։ Նույն մարդն է Մելքիսեդեկն ու Հիսուսը։ Եվ գալիս են յուրեղ Ալեքսանդրացուն, պատմում են, սա շատ մեծ հարգանք ա ունենում այս սրբի մասին, ասում է, խնդրում եմ իրան կանչիկ թողա մեր մոտ։ Գալիս են, ասում են, Ալեքսանդրիայի հայրապետը յուրեղը քեզ կանչում է, այս մարդը գալիս է եւ նստում են, զրուցում են, ողջավորվում են եւ այլն։ Յուրեղ Ալեքսանդրասին ասում է, սուրբ հայր, ես գիտեմ, որ դու սուրբ կյանք ես ապրում եւ աղոթքի մարդ ես, մի խնդիր ունեմ, ինձ թվում ա, սենց գաղափար կա, սենց միտք կա իմ մեջ։ Յուրեղ Ալեքսանդրասին ասում է, ինձ թվում ա, բանը, Մելքիսեդեկն ու Հիսուսը նույն մարդն են, բայց չգիտեմ, ես միտքը ինձնի ցա, սատանայից ա, թե աստուց ա, ինչ կլինի, գնա աղոթի եւ բաներա։ Ես մարդը ասում շատ լավ, գալիս է մեկ ամիս աղոթում, աստվածին հայտնում, որ սա ճիշտ միտք չի, եւ գալիս է գյուղին, ասում է, սա ճիշտ միտք չի, ուրեմն ես էլ այդպես մտածում, ասում է, սուրբ հայր, բայց այսպես ուրեմն, տեսնում եք, որ եկեղեցին ոնց է, չէ՞, լույսը վառում, մարդուն չվիրավորում, իմանալով, որ մարդը անկեղծ է, ուղղակի այսպես բան աղել, մտքի վրա ինչ-որ հարցակում կա, այսպես եկեղեցու ղեկավարը, եպիսկոպոսը, ուրեմն կարողանում է ճիշտ ուղի վրա բերել։ Երկրորդ պատմությունը ավելի այսպես ասած հասարակ հավատացյալների մասին է, ելի ուրեմն լավ չեմ հիշում անկեղծ ասած Աբա Մարկոսներ թե Մակար Մեծներ, բայց դայական չի, կարծում թե Մակար Մեծներ, մի օր քայլում է այս անապատով եւ այդ վանքի մեջ տեսնում է մի հատ խուց, որի կողքը երիտասարդ աղջիկներ տղաներ, այսպես խոսում են, լկտի ծիծաղում են, բայց ինքս հասկանում է, որ սա տեսիլք է, որտեղ հնարավոր չէ այդ ժամանակ այդպեսի, եւ հասկանում է, որ սա դևել են եւ այդ երիտասարդը, որ այդ խցում է, լավ չի վիճակը, մտքերը, այսինքն այս կողմ են, կողմ են, էլի բան։ Մտնում է սրա մոտ, ողջավորում են, խոսում են, բան, ասում է, եղբայր, մի խնդրանք ունեմ, ես մի պրոբլեմ ունեմ, մի խնդիր ունեմ, որի համար աղաչում եմ, որ դու ամեն օր աղոթես մեկ ժամ։ Այս սուրբ հասկանում, որ ես երիտասարդը չի աղոթում, իրա մտքերով ատարված ես, ինձ սատանը այսպես բան է անում։ Ասում է, բայց ես ով եմ, որ աղոթեմ, ասում է, ոչինչ, դու աղոթի, իմ համար աղոթի, ասա Մակարի համար մի ժամ աղոթի, Աստված գիտի ինչ այն խնդիրը։ Ասում է, շատ լավ, եւ որպես խոնարհություն սկսում աղոթել, մի օր, երկու օր, 10 օր, մեկ էլ այսպես միտք է գալ, ասում է, մարդ, ես Մակար, դե իմանում ես, շատ մեծ սուրբ, ասում է, ես մեծ սուրբ, որ մի ժամ աղոթքի կարիք ունի, բայց ես իմ համար ի՞նչ եմ աղոթում, բայց ես ով եմ, ասում է, լավ, ուրեմն մի ժամ իր համար աղոթեմ, մի ժամ իմ համար աղոթեմ, այսպես երկու ժամ սկսում ամեն օր աղոթել, մի ժամ սրբի համար, մի ժամ իր համար, ասում է, ինչ-որ ժամանակ սա գալիս է, ասում է, որդյակ, խնդրում եմ երկու ժամ աղոթի իմ համար, էլի, խնդիրը չի լուծվում։ Ասում է, շատ լավ, այդ երկու ժամ աղոթում այն շոր ժամանակ, մեկ էլ ասում է, մի ժամ աղոթում այլ համար, երկու ժամ սրբի համար։ Դա ունի մտքին գալիս, ասում է, մարդ, ես իմ համար մի ժամ եմ աղոթում, ես սրբի համար երկու ժամ, ասես բամոս կլնի, ես ով, ենի ով,
ասում եմ իմամալ եմ երկու ժամ հաղորդելու, այսպես 4 ժամ է դառնում հաղորդել, այսպես մի խոսքով շատ չի երկարացնի, այսպես էս յեիտասարդը հաղորդի կանքա ձեռք բերում եւ այս սուրբը ուրեմն առաջնորդում է իր միտքի այս խավարը ցելում է փառք Աստծո որ այսպեսի ուրեմն բաներ ենք ունեցել եւ փառք Աստծո որ այսպեսի հովիվ ունենք Հիսուս Քրիստոսը եւ այս անարակ որդու բանի մեջ հիշենք վերջի առակը չեմ խոսել իհարկե բայց հիշենք որ Աստծո սպասում է մեզ եթե մեր մտքերը խավարվեն մեր մենք նայում ենք այս կողմ մենք կողմ մեր արժեքները մենք փոխել ենք քրիստոնեական արժեքները ստորադասել ենք աշխարհային արժեքներին կամ մեր մարդկային գաղափարներին խնդրում եմ Աստված սպասում է եկեք եւ Աստված սպասում է որպեսի ուրեմն բանանի ձեզ ընդունի եւ ամբողջական այդ բաները որ կործրել ենք ամբողջականությունը վերականգնվի երկու րոպե եմ խնդրում որ այդ առաջարկս անեմ ձեզ այսօր որ առավոտյան կարդում եմ այս նյութը կարդում եմ եկեղեցու ամբողջ նյութը այնտեղ Եսայի մարգարեություն կա եւ Կորինթասներին ուղված թուղթը կա եւ այս Ավետարանի հատվածը Աստված ես ուզում եմ առաջարկել մի բան, բայց չգիտեմ կանեք թե չէ։ Եթե կան ով որ անելու է, խնդրում եմ ձեռք բարձրացեք, ես ուղղակի նայեմ որպես խոստում Աստծուն ինչ ես ասում։ Հա, պետք է սուրսուր գիր կարդ անգամ այդտեղ բայց ի՞նչ կարամ ասեմ ես։ Ուրեմն դուք Աստծո առաջ եք ձեռք բարձրացրել, ոչ թե մենք ցեր բոլորս մարդ ենք, ձեր նման անարժան մարդիկ։ Ուրեմն ես ձեզ խնդրում եմ, Եսայի մարգարեության այդ հատվածը կարդաք։ Բաներ, ու՞ր է այդ բանը։ Այսա, ճանաչում նա։ Այսա, ուրեմն այսօր փետրվարի 21-ն է, չէ՞։ Տեսեք Եսայի 54:11, 55:13։ Այս հատվածը կկարդաք եւ կկարդաք այս հատվածը կհամեմատեք այս կործված ոչխարի հետ կապված։ Կործված ոչխարը Բացեք ձեր չունեք այս բաները ամենօրյա ընթերցանություններ։ Եսայի 54:11, 55:13, այսպես փոքրիկ հոգևոր առաջադրանք, հոգևոր սնունդ ձեզ համար։ Այդտեղ այսօր ժամանակ չունենք, վաղը կարդացեք, ոչինչ, բայց խնդրում եմ անպայման, ուրեմն 1 ժամ գտեք, 1 ժամ։ Եվ կարդացեք այս հատվածը, Եսայի մարգարեությունը եւ կործված ոչխարը, իր այդ համեմատեք, տեսեք Աստված ինչ է ասում։ Սուրբ Հոգին բաներ ունի ասելու ձեզ։ Եվ կարդաք երկրորդ հատվածը, Բ Կորինթացիներին 6:1-7:1, Բ Կորինթացիներին 6:1-7:1-ը կարդաք եւ կործված դրամի հետ համեմատեք այս առակի հետ, այսինքն Սուրբ Հոգին Բ Կորինթացիներ 6:1-7:1-ը եւ այս երկրորդ կործված դրամի հետ կապված համեմատություններ արեք։ Նախ կարդալուց առաջ աղոթք արեք, խնդրեք որպեսզի Սուրբ Հոգին բացի ձեզ իր այս սքանչելի բաները եւ հետո կարդացեք եւ տեսեք ինչքան լավա, կտեսնեք որ քարոզ լսելուց շատ ավելի հետաքրքիր բաներ, որ Աստված անձամբ է խոսում եւ Աստված բաներ է բացում, այս արժեքներ է բացում, հրաշքներ է բացում, իր խոսքից այսպես հարստություններ է բացում։ Թող Աստված փառավորվի մեր այս հոգեոր սերտողության մեջ, թող Աստված փառավորվի մեր կյանքերի մեջ, ամեն։ Ամեն։